Good day, ladies and gentlemen. Добрый день, дамы и господа. Բարև ձեզ, սիրելի գործընկերներ. Շատ ուրախ եմ ողջունել բոլորիդ տեսական ուղղվածությունից անցում դեպի գործնական կրթություն ագրարային ուսուցման ոլորտում այս տեղեկատվական աշխատաժողովին, որը իրականացվում է Erasmus Plus ծրագրի շրջանակներում. Ես բոլորիս մաղթում եմ հաջողություն. Մեկ անգամ եւս ուրախ եմ տեսնել բոլորիդ Երևանի պետական համալսարանում եւ բոլորիս մաղթում եմ բարի աշխատանքային դրամատրություն։ Ծրագիրը կոչվում է տեսական գիտելիքների իրարումը ուսանողների գործնական գիտելիքների հաղորդման համար։ Ծրագիրը սկսվել է, մեկնարկել է 2017 թվականին, այս տարի ավարտական տարին է, այսօրվա մեր միջոցառումը դա 6-րդն է, թվով եւ ծրագրի մեջ ընդգրկված է Գերմանիայի համալսարանը, Լեհաստանի, Ռումինիայի համալսարանները եւ Միացյալ Թագավորությունների համալսարանը։ Բացի դրանից ծրագրին մասնակցում են Ուկրաինայի համալսարանները, Ուզբեկստանի համալսարանները եւ Հայաստանի համալսարանները։ Ծրագրի շրջանակում արդեն կատարված են բավականին խորը ուսումնասիրություններ, որոնք վերաբերվում են նոր նյութերի պատրաստմանը, ուսանողների պրակտիկայի կազմակերպման եղանակներին, մոտեցումներին, մշակվել են բավականին մեծ քանակությամբ մեթոդական աշխատանքներ։ Այս տարի մենք կավարտենք այն դասագիրքը, որը նվիրված է կրալների, բազանների մենեջմենտին, որը կկիրառվի տարբեր բնագավառներում, հիմնականում այսօրվա դրությամբ դա գյուղատնտեսական կրալների, բազանների մշակմանը եւ կառավարմանը, եւ այս տարի ավարտելուց հետո մենք արդեն կատարենք վերջնական մեր ամփոփումը։ Բացի այդ, ծրագրի մասնակիցները ներկայացել են իրենց հետազոտությունները միջազգային տարբեր գիտաժողովներում, բավականին լայն շրջանակ ունեցող այդ գիտաժողովներում, և ստացել են լավ արձագանք այդ գիտաժողովներից։